Ներող կլինեք։ Չէ, իրականում, տիկին Գևորգյան, մի էլ։ Չէ, պաշտպանության տեքստը։ Բոլորս մասնակցելու ենք, դուք էլ մեր հետ։ Եթե դրա կարիքը լինի, հա։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, քվորում ունենք, ովքեր են կողմ այսօրվա օրակարգում ընդգրկված հարցերին, խնդրում եմ քվեարկել կողմ, դեմ, ձեռնպատ չկա։ Խնդրեմ։ Պարոն Քոչյան, դիմում եմ որպես պաշտպանության հանձնաժողովի անդամ, որի նախագահ, որի անդամն է Մելքոնյան Գագիկը։ Դիմում եմ ձեզ խնդրանք պահանջով։ Մելքոնյան Գագիկին կարգի հրավիրեք։ Օրերս Մելքոնյան Գագիկը հերթական անգամ հարցազրույցում խոսել է Բաքվում գտնվող ռազմաքաղաքական ղեկավարության մասին, անպատասխանատու հայտարարություններ արել։ Արգելեք այս թեմայով նրան խոսել։ Շատ լավ։ Ես պարոն Մելքոնյանի հետ հաշվի առնելով, պարոն Մելքոնյան, խնդրում եմ։ Մյուս անգամ այդ մարդկանց մասին չխոսած։ Շատ լավ, պարոն Իրավունք չունես չխոսալ։ Պարոն Մանուկյան, պարոն Մելքոնյան։ Պարոն Մանուկյան, կներեք, էլի այդ մարդկանց փուռը տալուց առաջ մտածեիք։ Շատ լավ։ Չեղավ, չեղավ, հարգելի գործընկերներ, օրակարգը քվեարկել ենք, պարոն Մելքոնյան։ Էմոցիաները դնենք մի կողմ, ես էլ այնքան բարդ օրեր կարող է սպասվի, կարող է չսպասվի, որ իրար նկատմամբ լինենք հարգանքով, նաև եւ գերիների նկատմամբ, եւ նրանց ապագայի նկատմամբ, եւ մենք մեր նկատմամբ։ Եկեք սկսենք այսօրվա մեր աշխատանքը, հետո մենք օրակարգից դուրս, եթե հարցեր լինի, միասին կմնանք, քննարկենք եւ կորոշենք ոնց ենք ապրելու նույնիսկ այս բարդ իրավիճակում։ Համաձայն եք իմ հետ։ Հարգելի